մոտիկ կլիմայական պայմաններով, տնտեսության զարգացմամբ, բավականին մոտիկ ենք Ադրբեջանին, Վրաստանին, մասամբ նաև Թուրքիային, Հայաստանի Հանրապետությունում նվազագույն կենսաթոշակը 36,000 դրամ, դա 93 դոլար է։ Այդ մեծությունը զիջում է Ադրբեջանի նույն թոշակային, այսպես ասած, հատուցմանը մոտավորապես երկու անգամ, Վրաստանին զիջում է 1.5 անգամ, իսկ Թուրքիային զիջում է մոտավորապես 3 անգամ։ Այսինքն անձնավորությունները, ովքեր պնդում են, որ փող ինչ եք անում, փողը տանք, մեկ էլ չեք կարողանալու ծախսեք, ձևը չգիտեք, ճանապարհը չգիտեք, ֆինանսապես իբր թե անգրագետ եք, այս անձնավորությունները կարող են այդ իրենց կառավարչական բարդությունից մի հատ կողքի տարածաշրջանների երկրները նայել ինչ է կատարում ու հասկանալ, որ հայ քաղաքացին իրավունք չունի 3.5-4 անգամ ավելի քիչ թոշակ ստանալ, քան Թուրքիայի, ենթադրենք, քաղաքացին։